հաղորդման գործընկերն է Report AM կայքեջը։ Report AM, իրադարձություններն այնպես, ինչպես կան։ Երկիր մեդիայի և ուրբաթակումբի խմբագիր հաղորդաշարը ողջունում է ձեզ։ Բարի կիրակի։ Այսօրվա մեր թեման ընտրություններն են ընդհանրապես և ընտրական մեխանիզմներն ու ընտրակեղծիքները մասնավորապես։ Հետևեք մեզ։ Բարիօր, պարոն Շիրինյան։ Փետրվարին նախանշված ընտրություններն արդեն դեռ չկայացած, տարբեր որակումներ են ստանում՝ տխուր, կանխորոշված, մրցունակ։ Ինչ է կարծում, այնուամենայնիվ պատմության մեջ 2013-ի փետրվարին կայացած ընտրությունները ինչպես կմնան, ինչպիսին կլինեն։ Ես ասեմ հետևյալը, որ դրանք անշուշտ արտաքին տեսքով այդպես էլ եւ արկա, որտեղ քաղաքական իրավիճակը այլ դատողության եւ ենթադրության հիմք չի տալիս, բայց քաղաքականությունը մի բան ունի, որ մի մասը ռացիոնալ է, մի մասին ռացիոնալ է, շատ հաճախ պատմության մեջ լինում է իռացիոնալը, չկանխատեսված, չնախատեսված եւ չանցանգալին կամ ցանգալին։ Այսօրվա մեր իշխանությունների ակտիվ կերպով ընտրությունների պատրաստվելը, որ կարծես ոչինչ չկա, իրենք նույն թափով, նույն ձևով ուրեմն գործում են այդ ուղղությամբ, ես ինձ հիմք է տալիս մտածելու, որ իրենք նկատի ունեն նաև իռացիոնալն ու չնախատեսվածը։ Ուրեմն, որ եթե դա այդպես է, պիտի մտածել, որ գուցե եւ կամ մի այլ տարբերակ, որը առաջին հայտնի չի։ Երբ Ֆրանսիան անգլիացիների ամեն ինչով գերիշխանության տակ էր, վերնախավը բարոյալակված, հասարակությունը հուսահատ եւ հայտնվեց մի գեղչուկ աղջիկ, Ժաննա Դարկը, որ ամբողջ իրականությունը փոխեց եւ այսօրվա Ֆրանսիան պարտական է իր Ժաննա Դարկին մեր հետ եւ է եղել Սարդարապատում Արամի կամքը, Սիլիկյանն ասում է, չլներ Արամի կամքը, մենք պատրաստ ենք նահանջելու, ուրիշ ոչինչ չկար։ Այսինքն այնուամենայնիվ անկանխատեսելիության տարրը չեք բացառում։ Անշուշտ, անշուշտ, կարծում եմ իշխանությունն ինքն էլ չի թողում, չնայած ինքը շատ ավելի լավ է իրավիճակին տիրապետում եւ շատ լավ գիտի իրավիճակը։ Իսկ հաշվի առնելով նախագահական ներկա թեկնածուների ուժային հարաբերակցությունը, իշխող համակարգը զանգվածային ընտրախախտումների կարիք այս անգամ կունենա, թե ոչ, ինչ է կարծում։ Ես կարծում եմ, որ իրենք չպիտի դա անեն։ Բոլոր դեպքերում սա 50-50-ի տարբերակ չի։ Ինչ որ իմաստով նաեւ կանխորոշված, եթե դա կանխորոշված է, պիտի փորձարկեն մոդելներ, ինչպես անցկացնել քաղաքակիրթ նորմալ եւ օրենքի շրջանակում ընտրություններ։ Դրա կարիքը կարծում եմ չկա։ Ընդ որում, եթե դա չարվի, գործող նախագահի հեղինակությունն ու ուժը շատ ավելի կմեծանա քաղաքացու աչքին, ընդրողի աչքին։ Սա շատ կարեւոր է։ Ուրեմն ինչի համար, որինչ։ Մենակ ծերագիրը չփչացնելու համար։ Պարոն Շիրինյան, ԵԽԽՎ-ի դիտորդական խմբի առաքելության ղեկավարը հայտարարել է, որ Հայաստանում ժողովուրդը բացարձակապես անտարբեր է ընտրությունների նկատմամբ։ Դուք համաձայն եք այդ գնահատականի հետ եւ եթե այդպես է, ապա ի՞նչն է պատճառը, չէ՞, որ հասարակությունը հիմնականում քաղաքական գործընթացների եւ ընտրությունների նկատմամբ անտարբեր է լինում, երբ պահանջելիք չունի այդ ղեկավարությունից։ Այստեղ մի բան կա, օտարի համար դա անտարբերություն տեսք ունի, մեզ համար կարծում եմ շատ ավելի մեծ վտանգ ունի մեջը քաղաքագիտության այսպես ընկալումով։ Հասարակությունը օտարված է իշխանությունից, սա շատ ավելի վտանգված բան է, խորքային է, քան թե զուտ անդարբերությունը, իսկ նրանք ունեն նաև իրենց այսպես ասած ինֆորմացիա եւ դիտարկման աղբյուրները, տեսնում են, ունեն նաև մարդիկ գործառայություններ, փարկաստու նաև այսօր մամուլը մանավանդ էլեկտրոնային ինֆորմացիայի միջոցն այնքան շատ են եւ շատ անգամ են վերահսկել, որ պատկերը գրեթե 100%-ով կարելի իմանալ։ Իսկ ի՞նչ նկատի ունեք ասելով օտարված է։ Օտարված է, անտարբեր է իշխանության նկատմամբ։ Հասարակությունը, սա դեռևս Հեգել եւ այլն Ռուսոյի ժամանակներից եկած նկատված բան է, եւ հասարակությունը չի ապրում պետության կյանքով, իշխանությունը բացարձակ անտարբեր է սեփական քաղաքացու ճակատագրի կյանքի հանդեպ։ Քաղաքական գործընթացը գնում է վերևում ինչ-որ մի ձևով, ներքևում էլ մարդիկ օրը հանապազորյա հացի կամ ապրուստի կռիվ են տալիս։ Սա վտանգավոր է բազմաթիվ առումներով, բայց մեզ համար դա չի կարևորը։
մեզ համար դա կարևոր ազգային անվտանգության առումով։ Նման հասարակությունը ճգնաժամային իրավիճակում չի կարող իշխանությանը թիկունք դառնալ եւ հարց լուծել։ Իշխանությունը դրա մասին պետք է մտածի։ Մտածի նաեւ այն քաղաքական ընդդիմություն կոչվածը, որ այսօր իր նոմենկլատուրայով կրախի մատ տվեց։ Բացադրում են ինչի, ինչ եւ այլն, ինչ որ թվեր, կետեր եւ այլն, բայց դրանք բացատրություն չէ։ Երբ դա տեղի ունեցավ, երբ միասնությունը կտրվեց։ Դա ես ասում եմ, հիմքը չի դրվել հիմա։ Դա 96 թվականին, երբ ազգային ժողովի նախագահական ընտրություններում ուրեմն կրակեց ազգային ժողովրդի գլխավերևով թեկուզ եւ այդ օրվանից օտարման հիմքը դրեց։ Հասարակությունը աշխանաբար հասկացավ, որ լավ կամ վատ, ուրեմն ինքը գործընթացից դուրս է, իր կարծիքը որևէ նշանակություն չունի, եւ ես աշխարհում եզակի երկիր գիտեմ, գրեթե չգիտեմ երկիր, որտեղ մեկը կանգնի, ասի, ուզում ես ընտրվես, էլ չես լինելու։ Այս ժամանակից այս օտարման հիմքը դրվեց, էլ չեմ ասում սոցիալական, տնտեսական, քաղաքական, նյութական, հոգեբանական հարաբերությունների մասին, որոնք առանձնացրին, էլ բևեռացումը դա դաև դրա վկայությունն է։ Պարոն Շինյան, այսօր արդեն առաջադրված թեկնածուների մի մասը փոխադարձ կոչերով է հանդես գալիս, բոյկոտելու կոչերով։ Արդյոք քաղաքական բոյկոտը նման իրավիճակում կարող է որևէ բան փոխել եւ կարող է արդյունավետ լինել։ Նախ սկզբից կանխավասենք, որ Հայաստանի Հանրապետությունում դա հնարավոր չէ։ Եթե հնարավոր չի, ուրեմն պետք է մտածել կամ տվյալ անձինք զբաղված են անհեթեթությունով, կամ էլ քաղաքական գործընթացի նորմալ ընթացքը խաթարելու տրամադրություն ունեն։ Եթե դու գիտես, որ դա հնարավոր չի, երկրորդը գիտես, այսինքն մտել ես քաղաքական գործընթաց, որ բոյկոտի կոչ անես, դե բոյկոտի համար կարելի է օպերայի հրապարակում հացադուլ անել, հիշելով մեր փառավոր անցյալը, Խաչիկ Ստամբոլցյանը եւ այլն։ Անիմաստ բան եմ համարում, նաեւ վնասակար։ Գոնե այս անգամ տեսնենք, թե ինչ տեսք ունի ընտրությունը, որտեղ դեմոկրատական պրոցեդուրան ուզեք չուզեք կպահվի։ Բայց կարելի է պահել։ Պարոն Շինյան, ինչ է կարծում, երբ կլինեն ի վերջո մեր երկրում իրապես արդար եւ թափանցիկ ընտրություններ, որոնց հասարակությունը, որոնց արդյունքներին հասարակությունը իսկապես կվստահի։ Ես ասեմ ձեզ, դա կլինի այսպեսի տարբերակներ, երբ ժողովրդի ճակատագրի տեր կկանգնի եւ հեղափոխություն կանեն։ Հեղափոխությունն էլ անում են ժողովրդները, որ քիչ շատ աղքատ չեն, չնայած տարածված է աղքատ զանգված է հարցը գլուցի։ Ուրեմն աղքատ զանգված ոչ մի հարցը չի կարող լուծել։ Եթե դա լինի, ուրեմն դրա համար հսկայական փող է պետք, գումարներ, Հայաստանում այդ փողը, այդ զանգվածի ձեռքին չկա, ուրեմն օտար երկրներ ներդրումներ պետք է լինեն, հետևանքներ պատկերացրեք դուք։ Կա հարցի երկրորդ մասը, որ մեզ մոտ ավանդականորեն ուշադրությունից դուրս է։ Հայաստանի ռազմաքաղաքական էլիտան, չեմ ասում քաղաքական, ռազմաքաղաքական էլիտան պատասխանատու է Հայաստանի ճակատագրի համար։ Այնպես ինչպես 15 թվականին են էլիտան, որը չկարողացա թուրքեր գործողություններ կանխատեսել, սրանք պարտավոր են երկրում գոնե եթե ոչ այս անգամ կազմակերպել նորմալ եւ արդար ընտրություններ, պարտավոր են ուղղակի։ Չնայած հիմա քարոշչություն են տեսքին է տանում, որ կարծես մենակ ժողովուրդն է պատասխանատու ընտրության համար, այլ խախտում անողը պատասխանատու չի։ Սա գիտակցության հարց է, քաղաքակրթվածության, բայց նաեւ պատին դեմ եղած վիճակի արդյունք է։ Հայաստանի Հանրապետությունը չունի այն միջավայրը աշխարհագրական, չունի դաշնակիցներ, ինչ կանել ասեմ, բարեկամ շատ ունենք, բարեկամների են թիվն ու հզորությունը, որ նրան թույլ կտա անընդհատ շարունակել այս վիճակը։ Ինքը մի օր պիտի որոշի, այնպես ինչպես Ֆրանսիայի ռազմաքաղական էլիտան, ասենք գեներալ դե Գոլի ժամանակ։ Դե Գոլն ասեց՝ «Վերջ, չի լինելու եւ վերջ»։ Ֆրանսիան էսպես պիտի զարգանա։ Այնպես որ ես կարծում եմ, որ մեր ուշադրությունը եւ ժողովրդը էլիտայից լավ վատ պիտի պահանջի, որ եղիր երկրի տեր եւ երկրի ճակատագրի տեր։ Բարև, պարոն Վադալյան։ Բարոցես։ Ընտրությունները կարելի ասել սարերի ետևում չեն եւ այնուամենայնիվ կարող ենք այսօր արդեն որոշակի պատկեր ներկայացնել, ինչպիսին կլինեն դրանք։ Այո, կարող ենք եւ անցյալ տարվա դեկտեմբերին այն պահից, երբ
Առավել ազդեցիկ ուժեր, Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար Գայիկ Ծառուկյանը եւ Հայազգային կոնգրեսի քաղաքական առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը պաշտոնապես հայտարարեցին, որ չեն մասնակցելու նախագահական ընտրություններին։ Այդ պահից սկսած կարող ենք ասել, որ Հայաստանում նախագահական ընտրությունները չսկսված, փաստացի ավարտվել են եւ արդեն բոլորին հայտնի է ով է լինելու հաջորդ նախագահ։ Այսինքն ինչ որ ինտրիգներ սպասել չէ, կան մանր ինտրիգներ, որին հետո կանդրադառնանք։ Լավ, եթե ընտրություններ հայաստանյան իրականությունում, ապա անպայման ընտրակեղծիքներ։ Խորհրդարանական ընտրություններից առաջ ձեզ հետ զրուցեցինք ընտրակեղծիքների նոր տեխնոլոգիաների մասին։ Այս անգամ ինչով մեզ կզարմացնեն, ինչ եք կարծում։ Գիտեք, ընդհանրապես ընտրությունները դրանք իշխանությունների համար, այսպես ասած, քննություն է նախորդ 5 տարվա գործունեության։ Եթե 5 տարվա գործունեությունը դրական չի եղել քաղաքական ազատությունների, տնտեսական ազատությունների հարցով, ապա բնականաբար ընտրակերտիկները օբյեկտիվորեն լինելու են։ Այսինքն ոչ թե ընտրությունից է սկսում քաղաքական կյանքը, այլ քաղաքական կյանքը, կարելի ասել, ամփոփվում է ընտրություններով։ Ընտրությունները դա ցույց են տալիս իրականում։ Ինչ կա, իսկ մեր մոտ ցույց տվեցին, որ նախորդ 5 տարվա ընթացքում նորմալ քաղաքական կյանք չեղավ, ոչ ազատություններ չկային, ոչ քաղաքական, ոչ տնտեսական բնագավառում, իհարկե բացի երևելի, այսպես ասած, ինչ որ չափով խոսքի ազատությունից բացելու ուրիշ խնդիրներ, եւ բնականաբար կլինի ընտրակեղծիքներ։ Ելելով նաեւ իրավիճակից, որ ասենք հետաքրքրություն չկա հասարակության նկատմամբ։ Հիմա կոնկրետ ինչ ընտրակեղծիքներ, կարծեմ կլինեն գրեթե նույն ընտրակեղծիքները, ինչ որ եղան խորհրդանական ընտրությունների ժամանակ, բայց հաստատ լինելու են։ Եվ գիտեք ինչ, ընտրակերտիկներն էլ, այսպես ասած, փիլիսոփայերեն փոխվել են ազգային ժողովի եւ այս սպասվելիք, այսպես ասած, ընտրությունների, բայց իրականում Փետրվարյան մեծ նկարչության ժամանակ ուրիշ ընտրական կերտիկներ են կիրառվում, միջև 2000-ի ուրիշ։ Այս ժամանակ, միջև 2008 թվականը հիմնականում բռնություններն են կիրառում, ինչի որովհետեւ հասարակությունը պայքարում էր իր ապագայի համար եւ պայքարում էր իր ձայնի համար։ 2008 թվականի մարտի 1-ից հետո, երբ որ գնդակահարվեց այդ ազատության պայքարողները, հասարակության մոտ տեղ ունեցան որոշակի փոփոխություններ գիտակցության մեջ, եւ անտարբերությունը ու եւ շատ հայտին տարածված այն հայտարարությունը, որ ես երկիրապահակա չունի, դա սկսեց մտնել գիտակցության մեջ, իսկ դա հանգեցեց ընտրակերտիկների փիլիսոփայության, այսպես ասած, փոփոխությունը։ Արդեն բեռնություններ տեղամասերում չեն կատարում, ինչ որ կատարում են, կատարում է տեղամասից դուրս, եւ հիմնականում դա գումարային, վարչաֆինանսական, այսպես տեխնոլոգիաներն են, առավել մանրամասը կարծում եմ կարի չկասելու, որովհետև այստեղ մի ինստիտուտ է աշխատում ընտրակերտիկների մոտ 10-15000 մարդ, որի մեջ մտնում են եւ ոստիկանության ազգային վարչությունը, ինչպես տեսնում ենք, համ էլ մոտ ընտրացուցակները անթադ մեծանում են, երևի իշխանությունները նպատակ են դրել ընտրողների թվով հասնել եւ անցնել Չինաստանից, որտեղ ուրիշ բացատրություն չեն կարող տալ այդ անթատ ուղղացված ցուցակներին։ Ինչ համար է դա կատարվում, որպեսզի գնացածների փոխարեն, այսպես ասած, քվեարկություն իրականացնեն։ Այդ ինստիտուտի մեջ մտնում են եւ վարչական պաշտոններ զբաղեցնող մարզպետներ, գյուղապետեր, քաղաքապետեր, համայնքի համայնքապետեր, պետեր, տարբեր կարգավիճակի համատերության ղեկավարներ, գործարարներ եւ այլն։ Այսինքն մի ամբողջ ինստիտուտը, որը աշխատում մեկ կոնկրետ մեկ մարդու համար եւ մեկ ուժի համար։ Եվ հիմնված այդ ամենը փողի, ուրեմն, ազդեցության վրա։ Եվ դա, կարելի ասել, արդեն անտարբերության է հասցրել հասարակությանը։ Խոսեցիք նաև գումար բաժանելու մասին, այ վերջին շրջանում հատկապես սոցցանցերում ակտիվ քննարկում են եւ կատակով քննարկում են այն հարցը, որ մարդկանց այնպիսի քաղաքական իրավիճակ ստեղծվեց, որ մարդկանց նույնիսկ այդ 5-10-20000 դրամից կտրեցին։ Ինչ կասեք դուք այդ դիտակ։ Չէ, համաձայն չեմ։ Իհարկե 10000-ից կտրեցին, դա միանշանակ է, որտեվ երբ որ մրցակցություն է լինում, բնականաբար ընտրողի գինը բարձրանում է, այսպես ասեմ, եթե մրցակցություն չկա, ընտրողի գինը բնականաբար իջնում է, կարծում այս անգամ կեղծելու են, ինչ ցուցանիշներ են կեղծելու, 4-5 ցուցանիշ են կեղծելու եւ ինչու համար եւ ինչքանով։ Քանի որ մրցակցային չի ընտրություններ լինելու, չնայած հա իշխանությունն աջակցող լրատվամիջոցները անդադար փորձում են ինչ-որ մրցակցությունների պատ ցույց տալ, որի պատ մրցակցություն կա, այդտեղ ինչ-որ հա քաղաքական գործիչներ կան, իրականում հասկանալ է, որ ոչ մրցակցությունը չկա։ Բնականաբար այն երեք ուժերի ընտրազանգվածը ընտրություններին գնալու մոտիվ, քաղաքական մոտիվացիա չունի, բայց մնացել է, այսպես ասած, ընտրազանգվածը, այն ընտրազանգվածը, որի մեջ գործող նախագահն ավելի շատ կողմնակից ունի։ Այսինքն, եթե վերցնենք զուտ այն ընտրազանգվածը, որ գիտակցաբար գնա, զուտ մասնակցության համար են այս անգամ արդեն գումար տալու, այսինքն ոչ թե գումար են տալու, որ գնա կոնկրետ այսինչ տեխնացիան ընտրի, գումարը տալու են, ասելու են գնա
ընտրություններին մասնակցի, շատ լավ հասկանալով, որ գնացողը արդեն ում է քվեարկելու այն զանգվածն է, որ առաջնորդվել է, թե կուս 5000 էլ վերցնենք, էլի ինչ-որ օգուտ է։ Եվ բնականաբար լրացուցիչ, այսպես ասած, տոկոս ապահովելու համար գումարը բաժանվելու է։ Պայմանականորեն ասած, հնարավոր է, ասենք, ընտրողը ցանկանա 5000, հա, փոխտվողը ցանկանա 1000 եւ այսպես ասենք, հա, ընտրողի վերջին գինը պայմանավորվեն 3000։ Եվ մոտապես այդ 3000-ով գլխականակով ուղարկեն դեպի ընտրությունները տոկոս ապահովելու համար։ Սա մեկ։ Երբ ստեղծվելու է նաեւ իրոք գործող նախագահի տոկոսը, բայց արդեն այս անգամ ոչ հոգուտ իրեն, այլ ի վնասերին, ինչի՞, որտեղ հասկանալի է, նա բոլոր այդ համատած 70-80%-ի վարկանիշ ունի, եթե համատենք այս տեխնացուների հետ, զուտ իր կողմնակիցների, իր համար վարչական աշխատողների մեջ, եւ անգամ այն զանգվածի, որ բերելու են առավելևս, դրանց մեջ էլ նա բավական, ուրեմն իր վարչական եւ ֆինանսական միջոցներով նա բավականի շատ ձենք ունենա, իսկ դա, ասենք, այդքան էլ միգուցե ցանկալի չլինի գործող իշխանությունների համար, դրա համար նրա տոկոսային չափը քիչացնեն, ասենք, դնեն այնքան, ինչքան, ասենք, ընդունված է ԱՊՀ-ի երկրներում, ասենք, ավելի ճիշտ արևելյան Եվրոպայի երկրներում 55-ից 70 ասոնի սահմաններում 60-60, հա, 60-65% չափով, սա մեկ, երկրորդ, հիմա շատ է խոսում, չէ՞, երկրորդ տեղի համար պայքար, հավատացի երկրորդ տեղի, հա, չէ, երկրորդ տեղի համար էլ պայքարը չի գնալու, ինչու համար, որովհետև արդեն Բաղրամյան 26-ը կորոշի, թե ով է լինելու երկրորդ տեխնացուն, կամ Ռաֆի Հովանեսյանին կդնեն, կամ ասենք Հրանտ Բագրատյանին, որովհետև կասկածել է, որ էպոսագետին դնեն երկրորդ տեղ, դա արդեն զավեշտ կլինի, դրա համար ամենայն հավանականությամբ կամ Ռաֆի Հովանեսյանին, կամ Հրանտ Բագրատյանին կդնեն երկրորդ տեղը եւ սա նույնպես կեղծիք է, որտեղ արդեն որոշել են ուրիշները, թե ով է լինելու երկրորդ տեղը։ Եվ ըստ այդմն այդ երկրորդ տեղին իրենք արդեն մոտապես կզգան, ով է լինում։ Բնականաբար, եթե Ռաֆի Հովանեսյանը մի քիչ ավելի շատ վարկանիշ ունենա, քան Հրանտ Բագրատյանը, կդնեն Ռաֆի Հովանեսյանը, եթե Բագրատյանը շատ ունենա, մի փոքր Ռաֆի Հովանեսյան, Բագրատյանին կդնեն, դա քաղաքական հարց է լինելու։ Անկամ կարող է վարկանիշ դել ինչ-որ դեր չկատարի, բայց ի վերջո դա կեղծիք է։ Եվ գտնեն երկրորդ, այո, եւ բնականաբար երկրորդ տեղը, ասենք, այնպես չի լինել, ասենք, գոնե 5% լինի, 65-5 տարբերություն չէ, գոնե ըստ ինձ, եթե տրամաբանորեն առաջնորդեմ, պետք է մոտավորապես 15-20-ը շատ կլին, որտեւ ազգային ժողովում 5% հավաքել, այդքան 20-ը շատ կլին, բայց միգուցե 15, միգուցե 20 էլ դնեն, հիմա ես չեմ կարող ասել, նայած ինչ տրամաբանությունով առաջնորդվեն, այսինքն երրորդ ցուցանիշն է սա, երկրորդ տեղ տեխնացուի, երկրորդ տեղը այսպես ճակերտը զբաղված տեխնացուի ցուցանիշը կկերծվի, ինչպես նաև կկերծվի, այսպես ասած, ձայները, գիտեք, միշտ ընտրությունների ժամանակ անվավեր քվեարթերթիկներ են լինում, շատ դեպքերում, երբ որ մրցակցություն չկա, մարդիկ գրում են, ուղարկի ջնջում են, եւ դա անվավեր է իհարկե համարում, երբ որ բոլորին են ջնջում, բնականաբար ցանկալի չի լինի, որ ասենք 15-20% անվավեր լինի, եւ ամենայն հավանականությամբ հենց այդ անվավեր ձայները մի մասը կտան երկրորդ տեղը զբաղացած տեխնացուին, գիտեք, ասեմ, որ սա արդեն թույս է տալիս այդ հասարակությունը, որ ինքը արդեն բոյկոտել է այս ընտրությունները, դրա մասին շատ են խոսում, չէ՞, բոյկոտենք, չբոյկոտենք, հա, կուսակցություններ չեն հայտարարել, բոյկոտել, հա, բոյկոտը գիտեք ինչ, դե յուրե բոյկոտ չկա, որտեղ մեկից ավելի տեխնացու կա, բայց կա փաստացի բոյկոտ, երբ որ հասարակություն է արդեն բոյկոտել, անկախ նրանից ԲՀԿ-ն, ՀԿ-ը, ՀՀ-ն կմասնակցեն թե չէ, իհարկե, եթե չեն մասնակցում, բնականաբար բոյկոտը, անկախ նրանից կհայտարեն թե չեն հայտարարի, սա փաստացի բոյկոտ է, բայց հասարակությունը ինքն է արդեն բոյկոտում, եւ պետությանը, եւ նրա քաղաքական համակարգին է բոյկոտում, ուղղակի պետք է հասկանալ, ազգային ժողովում 131 տեղ կար, նախագահական ու 1 տեղ, հաղթողը 1 տեղ լինելու, այնտեղ նույն կեղծիքներն են կատարվել, բայց այդ ընդհանուր մասշտաբային այսպես խաղի մեջ մյուս ուժերը կարողացան ինչ որ չափով իրենց համար ձայներ ապահովել, ըստեղ այս իրավիճակը մի քիչ ուշ է, ըստեղ 1 հաղթող պետք է լինի, ըստեղ երկրորդ տեղը նշանակություն չունի, անգամ 49.9%-ը նշանակություն չունի, շատ դեպքերում հա մրցակցությունը ցանկանում էին, հա, ցույց տան Եվրոպային, որ տեսեք, հա, մեր մոտ մրցակցային ընտրապայքար կա, բայց մենք տեսանք, չէ՞, որ Եվրոպայի այս պատվիրակությունը, դիտորդական խումբը եկել էր, եւ նրանք իրենց հայտարարության մեջ էլ նշեցին, որ իրանք դժգոհ են նախապատրաստական այս աշխատանքից, ընտրական գործընթացից, եւ կարելի ասել Հայաստանի իշխանություններին դեղին քարտ ցույց տվեցին այս ընտրական գործընթացի կազմակերպման հետ կապված, եւ հատուկ նշեցին ի դեպ նաեւ, որ ընտրությունների անցկացումը մենակ լավ օրենսգրքով չէ, ինչ որ իշխանություններն ասում են, ի վերջո չմոռանաք, մեր մոտ իշքան վատ եղել ընտրական օրենսգրքը, այնքան ընտրությունները լավ եղել, 99 թվականի ազգային ժողովի ժամանակ ոչ ոք չէր խոսում ընտրական օրենսգրքի մասին, իհարկե ավելի լավ էր ընտրական օրենսգրքը, քան
90 թվականին, բայց ավելվատեր քան այսօր, բայց ազնիվ ընտրություն եղավ եւ հաղթեց Կարեն Դեմիրճյան, Վազգեն Սարգսյան այդ զույգը։ Դրա համար ընտրական օրենսգրքի մեջ չի հարց այլ, եղցիկը կլինի թե չի լինի։ Հայաստանի իշխանությունները ցույց տվեցին, որ այո, մենք ընտրական օրենսգրքը բարեփոխում ենք, իսկ եվրոպացիները շատ հանգիստ հասկացեցին, կարևորը այն չի, ինչ ընտրական օրենսգրքը։ Իհարկե դա կարևորնի, կարևորությունը 5%, 95%-ը կարևորա թե դու ինչպես ես դա կիրառում, իսկ կիրառման հետ կապված լուրջ խնդիրներ ունեն։ Ուղղակի խնդիրը այլ է։ Արդյոք Եվրոպան կցանկանա դեղին քարտը դարձնել կարմիր քարտ, եւ եթե կցանկանա, ինչի հաշվին։ Սա արդեն քաղաքական հարց է, գեոպոլիտիկայի հարց է, որը ընտրությունների հետ կապ չունի։ Պարոն Բադալյան, խոսեցիք հասարակական դժգոհության եւ փչացված քվեաթերթիկների մասին։ Ինչ է կարծում վերջին ընտրական օրենսգրքում այ կետը, որով հանվեց քվեաթերթիկներից բոլորին դեմ եմ այդ կետը, դաշտ չստեղծեց յուրօրինակ ընտրակեղծիքի, այսինքն փաստորեն լրացվեց հասարակության այն մասը, որը իսկապես բոլորին դեմ է եւ արտահայտվելու միջոց փաստորեն այս պահին չունի։ Չէ, ես այդ համաձայն չեմ, որովհետեւ եթե հասարակությունը բոլորին դեմ է, ապա հասարակությանը ոչինչ չի խանգարում, որպեսզի ինքը նոր ուժ ստեղծի, ոչ թե ընտրությունից մի շաբաթ առաջ, այլ ընտրությունից մի տարի առաջ, ուժ ստեղծի, հզորացնի եւ իր ձայնը տա այդ ուժին։ Այսինքն հասարակությունը իր բողոքի արտահայտությունը կոնկրետ այդ ընտրությունների օրը չպետք է նավարտի, այլ 5 տարվա ընթացքում։ Ես դրա համար եմ ասում, որ ընտրությունները դա նախորդ 5 տարվա ժամանակաշրջանի քննություն է, սա նաեւ հասարակության քննություն է, սա նաեւ իշխանությունների քննություն է, առաջին հերթին իշխանությունների քննությունը, որտեղ իրենք են գործանում, հասարակության գործը մի փոքր ավելի բարդ է, քանի հասարակությունը մրցունակ չէ, քանի հասարակությունը փաստորեն չի պայքարում, իսկ հեսա մենք տեսնում ենք, որ պայքարող քիչ մասն է մնացել։ Չի նշանակում, որ հասարակությունը ամբողջ չի պայքարում, չէ, պայքարում է, բայց ասենք 10-15%, մաքսիմում 20% փոփոխություն է տեղի ունեցել նաև ընտրությունների այդ մենտալիտետի մեջ։ Հասարակությունը եւ միջև 2008-ը նա ձայն է տալիս անդիմության հա տեխնացուներին, եւ երբ որ իշխանությունը փորձում էին կեղծել այդ ընտրությունը, նա գնում պայքարում էր։ Հիմա այդպես չի մտածում, նա ասում է, ես ձայնը տվել եմ քեզ կուսակցություն, անդիմադիր, նշանակություն չունի, բարգավաճ, կոնգրես թե ՀՀԴ, ես ձայնը քեզ տվել եմ, դու բարեղել, արդեն ինքդ տեր կանգնիմ ձենին, ես չեմ տեր կանգնողը, հասարակությունն է ասում, հասարակությունը ասում է կուսակցություն, դու տեր կանգնի, իսկ այդպես չի ստացվում։ Եթե շատ կա, որ ասում են, հա, հիմա ծրագրերի մասն էլ նաև խոսում, լսել եք, այս որ կան տեխնացուներ, որ ասում են, գիտեք ինչ, այ մենք ծրագիր կգրենք եւ հասարակության անտաբերությունը այդ ծրագրով, այսպես ասած, փոխհատուցենք, չէ, այդպես չէ։ Գիտեք ինչ, ծրագիրը հետաքրիր էր 1990-91 թվականներին, երբ որ 70 տարի մի կուսակցության ծրագիր կար, հետո նոր կուսակցություն եսկեցին իհայտ գալ քաղաքական խմբեր, այլ ընտրանքային ծրագրեր էին գրում եւ դա հետաքրիր էր, բայց ակո տեսան, չէ, ով ինչ ծրագիր գրել էր, եկավ իշխանության գլուխ եւ փաստորեն այդ ծրագրերը փաստոր իրականություն չդարձվեց եւ փաստորեն ծրագրի դերը դուրս եկավ, այսինքն ընտրությունը ժանը ծրագիրը ընդհանրապես օգտագործում ես որպես պարտադիր ատրիբուտ 4-5 հետից բաղկացած, որտեղ այն տեխնացուները, որոնք այսօր փորձում են զարմացնել իրենց ծրագրերով, գիտենք, հա, անունները բոլորին 100 քայլ կլինի, թե 200 քայլ կլինի, հասկանում եք, այդ ծրագրերը հատկապես հավատացեք, ոչ մեկ չի կարդում, եւ ամենաշատ ասեմ, որ ծրագրի մեջ 4-5 հետից ավել բան չի, այսպես ասած, փոխվում։ Պարոն Բադալյան, ինչ է կարծում, կկարողանանք երբևէ կազմակերպել ընտրությունները, որոնք ոչ թե կհամարվեն եւ կհայտարարվեն արդար, ազատ եւ թափանցիկ, այլ հասարակությունը իսկապես կհավատա դրանց ազատությանը, արդարությանը եւ թափանցիկությանը։ Կարող են այդպես լինել, մեն այն դեպքում, երբ որ միջև ընտրությունները նախորդ ժամանակաշրջանում, այդ 5 տարվա ընթացքում լինեն ազատ տնտեսական դաշտ, լինի ազատ, ասենք, քաղաքական դաշտ, լինի այլ բնագավառերում ազատությունը, այդ դեպքում, որ ազատություն լինի 5 տարվա ընթացքում, հասարակությունը այդ ազատությունը կարտատի նաև ընտրությունների ժամանակ։ Օրինակ Վրաստան տեսեք, վերենք էլ Վրաստանի օրինակը, հա, իդեպ նույնները, ինչ որ Հայաստանում Շևարդնաձեի ժամանակ, Սակաշուլին եկավ իշխանության, կատարեց տնտեսական լրիվ ազատականացում դաշտի եւ գործարար, հա, եւ գործարար աշխարհը պետական կառավարման համակարգից բաժանեց իրար տնտեսական լրիվ ազատություններ եւ գործարարներ մոտ այլևս, այսպես ասած, կենաց ու մահու խնդիր չէր, անպայման քաղաքական, այսպես, տանիկ ձեռք բերել։ Ինչու՞ է մեր մոտ այդ կեղծիքները տեղ ունենում։ Տեսեք, եթե Հայաստանում այսօր կա մի քանի տասնյականուն, հա, բարենային եւ ոչ բարենային ապրանքատեսակներ, որոնք մենաշնորհային դիրք ունեն, այսինքն գործարար մտածում է, որ ես ունեմ մենաշնոր, եթե ես չեմ պատգամավոր, տանիք չեմ, քաղաքական տանիք չեմ, այս կամ այն կուսակցության համար չաշխատեմ, իմ բիզնեսից կզրկվեմ, այդ մենաշնորից կզրկվեմ, եւ դրա համար ընտրությունը ժանոք ամեն ինչ անում է, փողով կլինի, բռնությամբ կլինի, որպեսզի ինքը եւ իր տանիքը քաղաքական
Dar n-a ազգային ժողովի մեծամասնություն, ձևավորեն կառավարություն եւ իր ներկայացուցիչներն էլ աշխատեն այդ կառավարությունը, որպեսզի համար արտոնյալ վիճակ ստեղծեն։ Ահա քանի վիճակը կա, ազատ ուղղաթիռների մասին հնարավոր չէ մտածել։ Այս ընտրություններին ինչ անուն ասես կարելի էր տալ, բացի տխուրից, քանի որ ինձ թվում է մեր 20-ամյա պատմության մեջ սրանք մեր ամենաուրախ ընտրություններ են, իհարկե նրանք ավելի ուրախ կլինեին, եթե նաև մի տեղից ճարային առաջադրման համար անհրաժեշտ գումարը նախագահի որոշ թեկնածուներ, հիշում ենք նրանցից մեկը օրինակ մեր կայքին տված հարցազրույցում ազդարարեց, որ նախագահի թեկնածուն պետք է անպայման տիրապետի նաև հիպնոսի արվեստին, որովհետև հիպնոսի միջոցով նա կարող է ներշնչել բանակցությունների մասնակցին Ղարաբաղը ճանաչելու անհրաժեշտությունը։ Ես շատ կուզենայի, որ նա ունենար նաև հնարավորին չափ անվճար եթերաժամ և այդ իմաստով, չգիտեմ, հացի եթե խնդիրը մեր մոտ դժվարությամբ է լուծվում, բայց տեսարանները մեր ընտրող զանգվածի համար ապահոված կլինեին։ Իսկ երբ է մեզանում եղել առողջ մրցակցություն, որ ընտրաշավի ժամանակ։ Դեռ այս անգամ դեռ որպես լրագրող հույսեր ունեմ, որ ստիպած չեն լինի իշխանական քարոշչա մեքենան, այսպես ասած, երբ մենք նախորդ ընտրություններին տեսնում էինք, չէ՞, որ կապած շանը բացես թողում, այդպես հարցակվում էին ընդդիմախոս թեկնածուի վրա, այ մոտավորապես նույնպիսի վայրագությամբ պիտակների մեջ խտրականություն չդնելով այդպես էին վարվում։ Արդյոք դա էր առողջ մրցակցությունը։ Այս անգամ, քանի որ նման ակնհայտ ուժեղ միանշանակ վտանգ ներկայացնող վարչակրկին, գոնե այս պահին, հա, կարող է ընթացքում ընդդիմադիր ընտրազանգվածի ձայները համախմբվեն և պատկերը այլ լինի, բայց այս պահին, քանի որ չկա դեռ հույսեր կան, որ մենք այդ նախադեպը չի կրկնվի ու մենք մի քիչ ավելի առողջ մրցակցություն այ հակառակը հիմա կտեսնենք, ավելի հանգիստ ընտրաշավ, երբ որ բոլոր թեկնածուներին տրամադրվում է եթեր, քննարկումները լինում են առանց պիտակովումների, պատվիրված ֆիլմեր չեն դնում շրջանառության մեջ և ցուցադրում բոլոր հեռուստալիքներով, դուք շատ լավ հիշում եք ինչ էր կատարվում օրինակ 2008-ին։ Ես չեմ հասկանում այն մարդկանց, որոնք մի կողմից չեն ցանկանում, ինչպես իրենք են պնդում, ռեժիմի վերարտադրություն, երեք չի առաջ օրը պատրաստ էին հանուն իշխանական բուրգի փլուզման օգտագործել ցանկացած մեկի, անգամ Գագիկ Ծառուկյանի հետ դաշն կնքել, մի որոշ ժամանակ առաջ Տեր-Պետրոսյանի ինքն էր առաջարկում իրեն որպես գործիկ օգտագործել, իսկ հիմա փաստորեն ընտրել են մի մարտավարություն, որ անգամ իրենց ընտրազանգված են կներեք կոպիտ խոսքի համար անտեր թողել, չկողմնորոշելով, կամ լավագույն դեպքում ասում են գնացեք և փչացրեք ձեր քվեարկության իրավունքը։ Ես դա չեմ հասկանցել երբեք։ Կարծում եմ, որ եթե այս անգամ լինեն էլ ընտրակեղծիքներ, ապա միայն այն տրամաբանությամբ, ինչ տրամաբանությամբ, երբ որ Շուրա Բալագանովը շարունակում էր գրպանահատությամբ զբաղվել, այն բանից հետո, երբ արդեն իսկ նա չեմ էլ հիշում, թե Օստապ Բենդերը նրան ինչքան խոշոր գումարի տեր էր դարձրել։ Այս անգամ կարծում եմ օրիգինալ չեմ լինի պնդելու համար, որ իշխանությունը այդքան էլ կեղծիքների անհրաժեշտություն չունի, և եթե այնուամենայնիվ դրանք լինեն էլ, ապա դա կլինի միայն մասնակցություն ապահովելու առումով, որովհետև ակնհայտ է, որ քանի որ մեծությամբ առավել մեծ քաղաքական ընդդիմադիր ուժերը չեն մասնակցում այս ընտրապայքարի, նրանց ընտրազանգվածը իրոք կարող է ուղղակի չգնա ընտրությունների, գուցե այդ մասնակցությունը ապահովելու համար ինչ-որ բաներ արվեն, հույս ունեմ, որ չեն հասնի նորից լցոնումների, որ վերջին ընտրությունների ժամանակ կարծես քչացել էին։ Համենայն դեպս, եթե ինչ-որ բաներ լինեն էլ, ապա միայն իրենց երկրի նախագահի առաջ ցույց տալու ինչ-որ մղումից ելնելով ինչ-որ չինովնիկների կամ տեղական հեղինակությունների կողմից։ Հիմքեր կան կարծելու, որ այս ընտրությունները չեն լինի այնպիսին, ինչպիսին էին մեր նախորդ նախագահական ընտրությունները, երբ որ երկրի նախագահը մեկ ստիպված էր լինում իր երթմնակալության արարողությունը անցկացնել զորքով շրջապատված։ Արդարու ժողովրդավարական ընտրությունն այն չէ, երբ ընտրակեղծիքներ չեն կատարվում, այլ այն, երբ ընտրողը համոզված է, որ իր ձայնը կարևոր է, որ իր ձայնը տեղ է հասնում, ու երբ արդյունքում ինչ-որ բան փոխվում է դեպի լավը։ Կհանդիպենք։ Հաղորդման գործընկերն է Report.am կայքեջը։ Report.am, իրադարձություններն այնպես, ինչպես կան։